Այ, իր ժամարա չի մտ փողոցում բոմժ տեսա, ասես հապարտ, մի քիչ ջուջլակեր, բանալի, փրկչամոլ բոմժեր, ես մի քիչ ժեխոտ բան, ես դիպեր էլի։ Նստած ռադիո էր լսում, ես սովետական ռադիոներից տեսնա էր, ես ինչ էր մտ։ Լսում ոսես տվայտվում ասն, աղբերս արա դզեց, արա դզզմ, աղբեր մզծնում ես, բան։ Ոտեցա ասում եմ հարգարժան հպարտ, քաղաքացի, ասում եմ, ես ինչ ես լսում, ասում եմ, ոնց ինչ աղբեր, փրկչի, բանը, ուշում, լայֆը, մեզ ռադիոյով նայում եմ, բան, հա, հետո ինչ բախես, ենց տվայտվում է, խարնվել ես իրար գլուխը, խպում ես ասվալտին, բան, ասում հավ ոնց աղբեր, որովհետև ես ինքը բան անում, մեր հոգու խորքի լարերը հուզում է, լարերի վրա է աղմ, էլի, արասում դու բան չես, ջութակ չես, կո լարերի վրա, ասում ինչն է, քեզ ինչն է դες դզում էլի, ասում ոնց աղբեր, համիկ թույն է, համիկ լավ ենք ապրում, ինքը ամեն ինչ ոնց որ ժողովրդի համար է անում, արասում ես չեմ հասկանում, դու միջև 2018 թվական ինչ էիր, ասում ոնց ինչ, բոմժ, ասում բա հիմա ինչ ես, ոնց ինչ, էլի բոմժ աղբեր, բոմժը, ասում բա քեզ մեկ չի, ասում ինչն է փոխվել, ինչից ես դες գող փրկչից էլ, ասում ոնց, որովհետև ես այն վաղ վատ էր, համիկ լավ է, ասում այն վաղ նախկինները թալնել էին մեր փողերը, արա ասում դու փող ունեիր, որ քո փողերը թալնեին, ասում չէ աղբեր, ուր դուց, ասում ես բոմժ էի, ասում բա ինչ ես տուֆտում, արա ասում ինչն է լավ, դա ասում այն վաղ վատ էր, համիկ ոչմ, համիկ լավ է, համիկ ինքը մեր լարերի վրա հաղամ է, էլի, ասում լսի այ բան Փիլակյան, ասում դուք բան եք, չէ, 3 միլիոն վարչապետ եք, չէ, հպար, ասում բա ոնց աշտոշ բրատ, բան, ասում է, հայ, բախը չես գնում, բան, այդ վարչապետի նստատեղը, ասես հլը կաբինետս ուրա, մի հատ մտնես, մի քիչ նստես, ռուլի տանես երկիր, ասում աղբեր մտա, ոնց, ասում է, մի օր գնացի, այն ասում է, դուրս շպրտին, ասին, ոստե ամեն մի բոմժ չի կար այս աթորին նստի, բան, ասում է, բատենը մեզ հիմա, ասում է, չէ, ուղակի ինքը տե չեր, փրկի չէ, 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 ասենք, ընձիկ պաջե իշկա կադեր, երա ախրանանա, երևի նախկիններից ամնացեմ, ասում լավ, հոպար, ասում եմ, ուզում ես քեզ փող տամ, ասում եմ, հատո հող մեր հատու, բա, ասի չեմ կարա, ասում խի, ասում եմ, որովհետև նախկինները իմ ու քո փողերը ոչ թալնել են, լապել են, ու բան են արել, տարել են բադեն, բադեններում մսխել են, ասում եմ, բադեն, բադեն, տենց քաղաք չկա, ասում եմ, ինչ քաղաք, ասում եմ, բադեն, ասում խի բադեն բադեն ասում բադեն բադեն է բանեն է կակազողներն են ասում դες մա դες գոյություն չունի ասում ես սա եվրոպան համարյա թե եղել եմ դες բան չեմ տեսել բան ա դենս ոչ ոք չես նաթ կատաստրոֆա ինչ ասեմ բոմժա բայց գիտակից բոմժ հասկանու ինքը դες ինքը հասկանում է ինչա կատարում ինքը հոգու ներքին ներքնաշխարի հոգու խորքերի լարերը իրա ոնց որ սենց զրնգում ա ու ինքը դες դառնում ա ոնց որ սենց մի քիչ ռոմանտիկ է ակելի Այս, լավ է 2018-ը եղավ, գիտեք, թե չէ վաղ է, այդ մենց բոմժեր մնալու էր էդ։